Ուղջույն սիրելի աշակերտներ։ Ես Անուշ Մելիքսեթյանն եմ։ Այսօր միասին կծանոթանանք Հովանես Շիրազի բիբլիական պոեմին։ Այս դասի ընթացքում մենք կծանոթանանք պոեմի ստեղծագործական պատմությանը, միջառարկայական կապեր կստեղծենք հայ եւ համաշխարհային արվեստի միջև, падկերների միջոցով կմեկնաբանենք պոեմի գաղափարական բովանդակությունը, կնշենք պոեմի համամարտկային արժեքը։ Վանես Շիրազը բացի բանաստեղծություններից գրել է նաև պոեմներ։ Նշեմ դրանցից ընթերցողին առավել հայտնիները. Սիամանթո եւ Խչեզարը, Խաղաղություն ամենեցուն եւ Բիբլիական։ Այսօր միասին կքննարկենք Բիբլիական պոեմը, որը գրվել է 1942 թվականին եւ տպագրվել 1946 թվականին։ Shirazին այս թեման հետակրկրել է ստեղծագործական ողջ կյանքի ընթացքում եւ պատահական չէ որ նա մի ամբողջ շարք նվիրել է բիբլիական պոեմին։ Բիբլիականներ շարքը կազմված է հետեւյալ պոեմներից. բիբլիական, բիբլիականի վերջաբանը, բիբլիականի երկրորդ առաջարչականը, Աստուց գլուխգործոցը, ինքներգանկ համամարտկային, Զեֆսի ծաղիկը, Սիրո եւ իմաստության սրինգը, շղթայված Մեգեդիներ։ Բիբլիական պոեմը Հովանես Շիրազի «Լայն մտահորիզոնի» արդյունքն է, սակայն չեն կարող չնշել նաև գրական ազդեցությունները, ինչպիսիք են Գրիգոր Նարեկացին, Հովհանես Թումանյանը, Հայնեն Գյոթեին եւ Բայրոնը։ Իսկ թե ինչու է Շիրազը պոեմն անվանել բիբլիական, այժմ կprogressbarենք միասին։ Բիբլիական բառն առաջացել է հունարեն բիբլիա բառից որը նշանակում է Աստվածաշունչ, Սուրբ գիրք, իսկ երկրորդ դիմաստով նշանակում է գրադարան։ Եվ պատահական չէ վերնագրի ընտրությունը։ Ինչպես Սուրբ գրքում, այնպես էլ բիբլիական պոեմում նկարագրված է աշխարհի ստեղծումը, մարդու կոչումը եւ խորհուրդը։ Ընդ որում պոեմում Շիրազը բերում է մարդ աստված հարաբերության նորովի ընկալում։ Այժմ անդրադառնանք պոեմի բնաբանին։ Որո հեղինակի մոր խոսքերից էին ցավը տվեց սարերին սարերը չտարան ցավը տվեց մարթուն մարթը տարավ այս տողերում խտածված է պոեմի ողջ գաղափարային բովանդակությունը ընդհանուր առմամբ բիբլիական պոեմը քնարական է սակայն էպիկական այսինքն պատմողական շնչով է ներկայացվում աշխարհստեղծման տեսարանը որով էլ սկսվում է պոեմը Ստեղծեց երկինք արև ծով ու հող, ստեղծեց համայն դիեզեր քմեր։ Եվ այսպես լույսի հրճվանքը Աստված երկնքին տվեց, Դայլայլը տվեց հավքու հովերին։ Կապուչի ծիծաղը ծովին ցավալեց, վեհության խինը լեռներին տվեց։ Դաշտերին կանաց ճուպիտը գառնան, Դայլայլը տվեց հավքու հովերին։ Հողին Բելգրանքը տվեց մայրության, ճերմակ ճուպիտը սփրեց ծյուներին։ Այս ամենը բաժանելուց հետո իր ձեռքին մնաց երկրային վիշտը։ Ու չեր իմանում, ում բաժին հաներ։ Ով ուներ մի սիրտ այնքան լայն ու մեծ, որ վշտի ծովը անխռով տաներ։ Բնության որևէ մասնիկ չկարողացավ դիմանալ վշտի ծանրությանը։ Հիմա տեսնենք թե ինչ կատարվեց։ Եվ իսկ այն աշնան տերևների պես ցավից զգացին հավք ու ցաղիկներ, եւ կակաչների սիրտը սևացավ։ Եվ հառաչեցին լեռները ցավից, անեցք շայթքեցին հրավուխներով։ Ցավից լանդջերին խոցեր բացվեցին։ Ամպերով գොරաց երկինքը զարհուր։ Ցավից անձրևը կարկուտի փոխվեց։ Ուծով նանդնդից ելավ կատաղի, ինչև աստղերը цаրս եղավ ցավից։ Եվ Աստված տեսնելով հերվում վագրի հետ կռվող մարդուն, որոշեց որ լոքնա կարող է տանել։ Ու մարթուն տվեց վիշտը երկրային։ Տեսնենք թե մարթը ինչպե՞ս կկարողանա դիմանալ երկրային վշտին։ Եվ կրվի ելավ մահվան դեմ մահով։ Գերեզմանի դեմ դնելով մանկան ոսկի օրոցքը իր հույս նորորեց։ Իր մահը դարձրեց գոյի հողովում, ուսերն դաշար ապրեց վերստին, տանելով դժնի վիշտը մոր մահվան։ Դիմացավ ворթոց անհետ կորստին։ Տարավ դառնանուշ տանջանքս սիրո տոկած բնութيان խոឡաղետներին ու լցված կյանքի цаราวուց սիրով դիմացավ արյոց վերքերի ցավին ահա ստացանք մեր հարցի պատասխանը եւ դիեզերքում եղ մարթա անեղծ վշտին հաղթելով դարձավ իմաստուն ակամայից ծնվում է մեր երկրորդ հարցը ինչու միայն մարթը կարողացավ դիմանալ վշտին պոեմի հաջորդ տողերում տեսնում ենք մեր հարցի պատասխանը Բայց իր թույնի հետ վիշտն էլ մեղ ունի։ Վիշտը մեծ ծայակն իր մանուկ մտքի։ Վիշտը, որ դարձավ հույսի օթևան։ Սա է բանալին։ Վշտի հետ տրվում է նաև նրա հաղթահարման միջոցը։ Դիմանալով իր ճամփին հանդիպած բոլոր փորձություններին, Մարտը կարծես հիանում է իրենով եւ ցանկանում իմանալ՝ ով է ստեղծել իրեն։ Ո՞մ է տենչանկի ու կրկի ճամփով Ելավ փնտրելու իր ցեղцоղին։ Մարթը դարեր շարունակ փնտրեց իր ցեղцоղին։ Փորձեց ճապվել եւ նույնիսկ հասնել նրան։ Սակայն երբ չգտավ, այլ չափավինեց եւ ոչ մի աստծո։ Սակայն պոեմի վերջին տողում ստանում ենք մեր հարցի պատասխանը։ Արդյոք մարթը գտավ աստծո՞ն, թե ոչ։ Այնինչ նիրում է աստված իր հոգում։ Ահա մեր հարցի պատասխանը։ Տիրելի աշակերտներ, եկեք դասամփոփենք հետեւյալ մտքով. Մարդն արժագործությամբ սակն է։ Նա կարող է հաղթահարել իրեն բաժին հասած բոլոր փորձությունները, բացահայտել սեփական ուժերը, գնահատել իր կարողությունները։ Եվ ի զուր չէ, որ Դելֆիан դաջարին գրած է Սոկրատեսի հետեւյալ խոսքերը. Ճանաչիր ինքդ քեզ։ Տիրելի աշակերտներ, ճանաչեք ինքներդ ձեզ։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ դասին։ Մնացեք խաղաղությամբ։